Նոյեմբերյան համայնքի Պտղավան գյուղի հերթական ճանապարհն է հիմնանորոգվում սուբվենցիոն ծրագրով։ 2018-ից բնակավայրում իրականացված բոլոր սուբվենցիաները ճանապարհաշինական են։ Քանի որ մեր առաջնային խնդիրներից դա է, դրա համար նախընտրել ենք այդ։ Որպես սուբվենցիոն ծրագիր սա երրորդն է։ 18 թվականին տուֆապատման աշխատանքներ է իրականացվել, ունեցել ենք անցած տարի մոտ 400 մետր ասֆալտապատման աշխատանքներ, ամենաբանուկ փողոցն է հիմա այս պահին ասֆալտապատում։ Շինտեխնիկան աշխատում է գյուղի կենտրոնական հատվածում, մի քանի փողոց իրար կապող խաչմերուկում։ Գլխավոր 500 մետր երկարությամբ ճանապարհի շինարարությունը մեկնարկել էր հուլիսին։ 66 միլիոն դրամից ավելի ընդհանուր արժեքով սուբվենցիոն ծրագրի 55%-ը պետության մասնաբաժինն է։ Այսօրվա դրությամբ կատարել ենք, երկու շերտին ասֆալտ կար հեռացել ենք, պլանիրովկա տվել, մի խճապատում ենք առաջ սլոյին։ Բիտումապատում ենք, որպես տեղադրենք։ Թերահեռացման հակել։ Ասֆալտապատումը ե՞րբ կլինի մոտավորապես։ Մոտավորապես մի ամսվա ընթացքում։ Պտղավանում բարեկարգման կարիք ունեցող փողոցներ դեռ կան, սկսել են առավել վատ վիճակում գտնվող ճանապարհներից, այնպես որ հետագայում ևս գյուղի համար նախատեսվող սուբվենցիոն ծրագրերը կլինեն ճանապարհաշինական, ասում է վարչական ղեկավարը։ Վարդուհի Արզումանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։